Ծեծելը դա ստիրակության միջոց չէ, այդպես ոչ թե երեխային կարգ ու կանոն են սովորեցնում, այլ դարձնում են ագրեսիվ, կարծում է հոգեբան Միհրադ Մադաթյանը։ Ըստ նրա, ծեծով մեծացած երեխաներն էլ ապագայում այդպես են վարվում իրենց շրջապատի հետ։ Բռնությունը կարող ենք մենք համարել ծնողի ինքնաբավարարում, այլ ոչ թե երեխայի համար արված որևէ մի բան։ Կամ այական ծեծի կամ այսի միջոցով հասկացել երեխային բերում ենք նեգատիվիզմի դաշտ և վախով չի կարելի երեխային պահել, հա, հետ պահել ինչ-որ բաներից կամ ուղորդել ինչ-որ ուղություններով։ Դաստիարակության հիմնական իմաստը երեխայի հետ վարվելն է, երեխային ընկալել որպես անձ, մարդ, հա, ու փոքր տարեկից, ծնված օրվանից, փորձել նրա հետ վարվել այդ կերպով։